Փաշինյան-Պուտին հեռախոսազրույցից ժամեր անց Ռուսաստանի արտաքին հետախուզությունը հայտարարել է, Եվրամիությունը մտադիր է խրախուսել Հայաստանի հակառուսական քայլերը։ Այդ քայլերից մեկը ըստ ռուսների կարող է լինել դեպի ԵՄ վիզային ռեժիմը ազատականացնելու վստահեցումների շքերթը։ ԵՄ-ում գիտակցում են, որ եթե Երևանը դուրս գա ԵԱՏՄ-ից, ապա Հայաստանը կբախվի խորը տնտեսական ճգնաժամի։ Եվրոպական շատ երկրներ արդեն ահազանգել են ԵՄ ղեկավարությանը, որ պատրաստ չեն բացել իրենց շուկաները Հայաստանի ապրանքների համար։ ԵՄ աճող տնտեսական խնդիրները նրան հնարավորություն չեն տա փոխհատուցել Երևանին ԵԱՏՄ-ից դուրս գալու ծախսերը։ Քաղաքագետ Բենյամին Մաթևոսյանի խոսքով դասական ճշմարտությունը Փաշինյանը ռուսներից չէ, որ պետք է լսի։ Փորձագետը նկատում է Փաշինյանը մի կողմ է դրել ինքնիշխանության զգացումը, շտապ զանգել Պուտինին, խնդրելով վերանայել պատժամիջոցները։ Ինքը իր քայլերով ցույց է տալիս, թե Ռուսաստանը ինչ կարևոր նշանակություն ուներ Հայաստանի համար։ Փաշինյանը Հայաստանը վերածել է մի երկրի, որը զրկվել է Ռուսաստանի ոչ միայն անվտանգային հովանոցից, այլ նաև բարեկամական վերաբերմունքից։ Որ այլևս բարեկամական չեն հայ-ռուսական հարաբերությունները, ըստ քաղաքագետի, ապացուցում է նաև այն, որ Փաշինյան-Պուտին հեռախոսազրույցի մասին Երևանի ու Մոսկվայի պաշտոնական հաղորդագրությունները բովանդակային խիստ տարբերություններ ունեն։ Հայաստանի կառավարության տարածած հաղորդագրությունից տպավորություն է, որ Փաշինյանի զանգի նպատակը տնտեսական պատժամիջոցները չեղարկելն է եղել։ Վարչապետ Փաշինյանն ընդգծել է, որ հայաստանյան ծագման ապրանքների ՌԴ շուկա արտահանման սահմանափակումները հակասում են Հայաստան-Ռուսաստան իրավապայմանագրային շրջանակին ու Եվրասիական տնտեսական միության կարգավորումներին եւ խնդրել է միջոցներ ձեռնարկել այս խնդիրները կարգավորելու ուղղությամբ։ Կրեմլի հաղորդագրությունում ոչ մի խոսք չկա տնտեսական հարցերի վերաբերյալ։ Մոսկվան հատուկ շեշտելով, որ հայկական կողմի նախաձեռնությամբ է եղել հեռախոսազրույցը, տեղեկացրել է, որ Պուտինը վերահաստատել է իր հավատարմությունը մայիսի 29-ին Աստանայում ԵԱՏՄ գագաթնաժողովում ընդունված հայտարարությանը։ Մասնավորապես շեշտվել է Հայաստանում հնարավորինս սեղմ ժամկետներում համազգային հանրաքվե անցկացնելու հարցը, պարզելու, արդյոք քաղաքացիները կողմ են Եվրամիությանը անդամակցելուն, թե ԵԱՏՄ կազմում մնալուն։ Որ Պուտինը Փաշինյանին ասել է Հայաստանում շուտափույթ հանրաքվե անցկացնելու անհրաժեշտության մասին, հայտարարել է նաև Կրեմլի խոսնակը։ Կոնկրետ ժամկետներ չեն նշվել, բայց այնուամենայնիվ ընդգծվել է նման հանրաքվեի շուտափույթ անցկացման անհրաժեշտությունը։ Դա շատ կարևոր է։ Հանրաքվե անցկացրու։ Հանրաքվեի մասով ինքը չի կարող, այսպես ասած, կրուտիտ լինի ժողովրդական լեզվով ասած։ Մաթևոսյանի բնութագրման Փաշինյանը էլ քաղաքական կրուտիտի տեղ չունի, որովհետև Մոսկվան այլևս արդյունքների չի հավատում։ Ինքը էլ չի կարող խափի, Ռուսաստանը չի էլ հավատա, ռուսական կողմը ինքը ընդգծում է իր համար ինչն է կարևորը, անցկացրեք այդ հանրաքվեն։ Ու սա արդեն այն ինչի մասին է ձեզ հետ նախկինում խոսել ենք, պատժամիջոցները Ռուսաստան, իրենք կապված չեն ընտրությունների հետ։ Իրենք աշխարհաքաղաքական բնույթ ունեն, իսկ եթե ել ավելի կոնկրետացնենք, ռուսները չեն պատրաստում ֆինանսավորել Հայաստանի միանալը հակառուսական միավորին, լինի դա Եվրամիությունը, լինի դա թուրքական աշխարհը։ Էսա կատարվում։ Ըստ քաղաքագետի պատահական չէ, որ Փաշինյան-Պուտին հեռախոսազրույցից անմիջապես հետո ռուսական արտաքին հետախուզությունը պնդում է, թե Եվրամիությունը Փաշինյանի կառավարությունից պահանջում է կրճատել ռուսական բիզնեսի ներկայությունը ռազմավարական ոլորտներում եւ խզել հումանիտար կապերը ՌԴ-ի հետ։ Հենց Փաշինյանն է իր քայլերով ռուսներին նման եզրակացության առիթներ տվել, լայն բացելով Հայաստանի դուռը Ռուսաստանին հարավային Կովկասից դուրս մղելու ծրագրեր ունեցող արևմտյան գործիչների առաջ, ասում է քաղաքագետը։ Ու հիմա հայկական ապրանքն էլ դու այս ամեն ինչի արդյունքում այլևս չես կարողանում վաճառել ռուսական շուկայում։ Կարնե Մանգասարյան, Աշոտ Մնոյան եւ Հարություն Մաթևոսյան, Հայլուր։